վտանգավոր է եւ հիմա սպասենք մրցավարի որոշմանը ու 11 մետրանոց արդյունք։ Շատ ագրեսիվ սկսեց երկրորդ խաղակեսը Յուդելանժը, հենց այդպես էլ կարելի էր սպասել եւ դեղին քարտ է ստանում Մենեզեսը դեղին քարտ ձեռքով խաղալու համար։ Տեսնենք կրկնապատկերը, բայց կարծես ֆուտբոլիստներն էլ չեն բողոքում եւ գուզն է ձեռքով խաղացել եւ բարեբախտաբար այստեղ մրցավարը չնկատեց, որ գուզն է խաղացել, դժվար է ասել որտեղ էին։ Անվրեպ ճիրացրեց, հիմա սպասենք մրցակիցը ինչպես կանի այդ գործողությունը։ Դանիել Սինանին է գնդակի մոտ եւ այսպես գնդակը հայտնվում է դարպասում։ 1-1 Յուդելանժը հավասարեցրեց հանդիպմանը։